Ne oldu? Ne oldu? Ասեք ինչ։ Դե գնացեք, փաստաբանային արցեք, ես ասելու եմ բան չունեմ։ Մերժեց։ Կալանավորումը մերժեց։ Հապանման միջոցը ինչ տրվեց։ Ես պայն դատարանություն բան չեմ ծրում, կարգը բավարարում կամ մերժում, այո։ Լավ, ինչ որոշում կա։ Մերժեց կալանավորման միջոցը, կալանավորման միջոցը մերժվել է։ Ինչ տարավորման։ Եկեք ուզում եք թող հավաքվեն բոլորը նոր, էլի առանձին առանձին անդադար չասենք, հա։ Շնորհակալություն։ Դրա բոլորը հավաքվեն նոր, էլի բա։